Հարգելի սիրելի հայրենակիցներ, հպարտ եմ, որ շրջապատված եմ ձեր նման բարի, աչալուրջ շրջահայաց մարդկանցով, ովքեր անտարբեր չեն լինում խնդիր ունեցող մարդկանց հարցում։ Մեզ օգնել եւ աջակցել են շատ շատերը, ինչի համար շնորհակալ եմ բոլորից։ Աստված օրհնի բոլորին եւ բոլորի երեխաներին։ Մենք ունենք էլի ձեր աջակցության կարիքը։ Հայկի վիրահատության համար նախատեսված 60,000 եվրոյից մենք հավաքել ենք մի մասը, առանց որի մենք չենք կարող, եթե վիրահատության գումարը լիարժեք չլինելու պատճառով մենք չենք կարող մեկնել վիրահատության։ Հայկը ծնվել է DCP մանկական ուղեղի կաթված ախտորոշմամբ։ Հայկը ունի կոնքազդրային վիրահատության խնդիր։ Վիրահատությունը շատ մեծ եւ շատ բարդ է լինելու եւ վստահ եմ, հավատում եմ, որ ձեր լուման ներդնելով դուք կօգնեք Հայկին անել իր առաջին քայլերը եւ Հայկը կզգա իր ոտքերի տակ հայրենի հողի ամրությունը։ Առանց ձեր աջակցության եւ օգնության մենք չենք կարող հասնել մեր երանելի երազանքին։ Շնորհակալ ենք նորից բոլորին, ովքեր օգնել են, եւ Աստված օրհնի բոլորին, ովքեր անտարբեր չեն խնդիր ունեցող մարդկանց։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։